Պարոն Փաշինյան, այսօր Ռոբերտ Քոչարյանը ասուլիսում հայտարարել է, որ TTIP-ը հայ-ամերիկյան պրոյեկտ է Ադրբեջանի և Թուրքիայի համար։ TTIP-ը մեր ամենամեծ սպառնալիքն է դառնալու, եթե չընդլայնվի, չընդգրկի Չինաստանն ու Ռուսաստանը, դրանով Իրանի մտահոգություններն էլ կփարատվեն։ ԱՄՆ-ն այս ծրագրում զրո տնտեսական շահ ունի, միակ հետաքրքրող հանգամանքը Իրանն է, որին ԱՄՆ-ն փորձում է վերցնել վերահսկողության տակ։ Ինչպե՞ս եք գնահատում TTIP-ի շուրջ այս գնահատականներն ու մտահոգությունները, և մեկ հարց էլ, հունվարի 27-ին զոհերի հիշատակի օրը դուք այցելեցիք Եռաբլուր, սակայն խուսափում եք այնտեղ լինել հաղթանակի օրը։ Այս ընտրողական մասնակցությունը չի՞ թուլացնում բանակի, զոհվածների ընտանիքների և հասարակության հավատը պետական հիշողության ամբողջության նկատմամբ։ Ոչ, չի թուլացնում, որովհետև մեր քաղաքականությունները, այդ թվում արարողակարգային միջոցառումների վերաբերյալ, տեղավորվում են մեր արտաքին քաղաքական տրամաբանության մեջ և ամեն ինչ բխում է այդ տրամաբանությունից։ Ինչ վերաբերվում է ձեր նշած մեկնաբանություններին, կարծում եմ, պարոն Քոչարյանի գիտելիքները և իմացությունը տարածաշրջանի և միջազգային իրադրության մասին հուսահատ կերպով հնացած են, որևէ այլ բան չունեմ ավելացնելու։ Հաջորդ հարցը։